Իրավական շաբաթ։ Գասպարի կալանավորումն ապօրինիեր եւ նրան պատժելու նպատակ էր հետապնդում, պնդում են իրավապաշտպանները։ Կալանավորում որպես խափանման միջոց, վիճակագրություն, խնդիրներ եւ լուծումներ։ Ակտիվիստ Վարդգես Գասպարին փետրվարի 19-ին կալանավորվեց եւ տեղափոխվեց Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկ։ Որպես խափանման միջոց կալանավորելու որոշումը Շենգավիթ վարչական շրջանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Նելի Բաղդասարյանինն էր։ Նրա նախագահությամբ քննվում է Գասպարի դատավորի հասցեին վիրավորական արտահայտություններ անելու վերաբերյալ գործը։ Ասլիկ Կարապետյանի հետ զրույցում իրավապաշտպանները պնդում են, որ կալանավորման որոշումն անհիմն է։ Մանրամասն է ռեպորտաժում։ Դատավորին վիրավորելու համար մեղադրվող Վարդգես Գասպարին բոյկոտել էր այս գործով դատական նիստերը եւ չէր ներկայանում դատարան։ Գործով նախագահող դատավոր Նելի Բաղդասարյանը նրան բերման ենթարկելու որոշումներ էր կայացնում։ Իսկ ահա փետրվարի 19-ին խափանման միջոց կիրառեց եւ Գասպարին շուրջ 1 շաբաթ կալանավայրում էր։ Կալանավորումը որպես խափանման միջոց ընդել, ինձ թվում է դա պատժի նպատակ էր հետապնդում։ Դա իմ ներքին համոզմունք է, իր նկատմամբ ողակի ուզում եմ պատժել իր, այսպես ասեմ, աննազանդ վարքագծի համար։ Գասպարի պաշտպան Տիգրան Եգորյանը նույնպես պնդում է, որ այս դեպքում կալանավորումը պատժելու նպատակ էր հետապնդում։ Դա նաև երևում է կալանավորման որոշման տողատակերում, նույնիսկ որոշ պարբերություններում Գասպարին պատժելու նպատակ է հետապնդել։ Ասենք, երբ դատավորն ասում է, որ թեև Վարդգես Գասպարին հրաժարվեց նիստերին մասնակցելու եւ թեև նրան բերման ենթարկելու որոշում էր կայացվում, նա այնուամենայնիվ ոչ պատշաճ վարքագիծ էր դրսևորում դատական նիստերի ընթացքում։ Այսինքն, պատկերացնում եք, այդ դատավորը բերման ենթարկելը դիտարկել է որպես այնպիսի պատժիչ միջոց, որը պետք է ապահովի նաեւ դատական նիստերին ինչ որ ենթադրյալ պահվածք։ Իսկ դրանից հետո, տեսնելով, որ այդ պահվածքը չկա, որոշում են կալանքի ենթարկել։ Հենց կալանավորման ընթացքում Գասպարին տեղափոխեցին Նորքի հոգեբուժարան դատահոգեբուժական փորձաքննություն անցնելու համար։ Մեկ այլ քրեական գործով քննիչներ փորձաքննություն նշանակելու միջնորդություն ներկայացրել, որն էլ բավարարվել էր։ Շատ հայտնի մեթոդ է, երբ որ մարդուն փորձում են հոգեկան հիվանդ ճանաչել, ինչ որ ընթացակարգերի արդյունքում, եւ դա դիտարկվում է որպես հետապնդման եւս մի տարբերակ, որը քրեական հետապնդման ալտերնատիվան էր։ Հիմա կարծես նորից մոդայիկ է դառնում։ Իրավապաշտպան Ռոբերտ Ռևազյանը նույնպես նշում է, որ այս քայլը հիշեցնում է խորհրդային տարիները, երբ կոմունիստական կուսակցության համար անցանկալի անձանց սպիտակավորում էին որպես հոգեկան հիվանդ։ Դեռևս կալանավայրից Գասպարին ահազանգել էր, որ իր հանդեպ բռնություններ են կատարվել քրեական հեղինակությունների եւ քրեակատարողական հիմնարկի ադմինիստրացիայի թողտվությամբ։ Այս ամենի հետևանքով բողոքի մեծ ալիք առաջացավ հասարակության կողմից։ Ինչ վերաբերում է խոշտանգումների հետ կապված ոսկե երեւի ԿԿՀ-ներում, հա, ես ասեմ, որ վստահ եմ, որ այնինչ որ Գասպարին նշում է իր վերաբերմունքի մասին, վստահ եմ, որ այդպես էլ եղել է։ Կարծեմ հենց այդ հասարակական ճնշումներ, որը որ ստիպեց իրեն ազատ արձակել։ Փաստաբան Տիգրան Եգորյանը սակայն նշում է, որ իրականում Գասպարիի հանդեպ ընտրված կալանքը վերացվեց, քանի որ իրենք արդեն իսկ դիմել էին Եվրադատարան, եւ վերաքնիչ դատարանը քննեց կալանքի որոշման դեմ բողոքը, մինչ Եվրադատարանը կարձագանքեր։ Փաստաբանը միևնույն ժամանակ նշում է, որ վերաքնիչ Ատյանի որոշումը նույնպես խնդրահարույց է։ Այն ինքնին խնդրահարույց որոշում է։ Դատարանը վերացնելով որոշումը արձանագրել է, որ այնուամենայնիվ ստորադաս դատարանը ցանկացած պահի կարող է նորից անդրադառնալ այդ կալանքի խափանման միջոցի ընտրության հարցին, եւ արձանագրել է, որ ստորադաս դատարանը կաշկանդված չի վերաքնիչ դատարանի այս որոշմամբ։ Զրուցեցինք նաև շուրջ 1 շաբաթ կալանավայրում անցկացրած ակտիվիստ Վարդգես Գասպարիի հետ։ Այն հարցին, թե ինչ խնդիր է լուծվում իրեն կալանավորելով, պատասխանեց։ Ես ողոքում էի մինչ կալանավորումը դատավորի անօրինական գործողությունների դեմ։ Ուրեմն բոյկոտել էի դատական նիստերը։ Իսկ նա շարունակեց առավել անօրինական գործողություններ,
կալանավորում, առավել եւս կալանավայրում բռնությունների կտանքների ենթարկելով, ինչպես դուք տեսաք, ես արդեն վերջին դատական նիստում 1-2 օր առաջ այլևս չլեկեցի դատարանը։ Այսինքն կարելի է ասել, որ դատավորը իշխանությունը հասավ իր նպատակին, կարելի է այդպես արձանագրել։ Կարողացան ուրեմն փոխել իմ գործելավոճը։ Իդեպ նշենք, որ վերջին դատական նիստին դատավորը սանկցիա է կիրառել Գասպարիի հանդեպ եւ նրան նիստերի դահլիճից հեռացրել է 6 ժամով։ Քրեական գործերով դատարանները հակված են բավարարել նախաքննական մարմինների միջնորդությունները, կալանավորումը որպես խափանմամիջոց կիրառելու վերաբերյալ։ Համոզված են փաստաբանները, այս մասին է վկայում նաեւ վիճակագրությունը։ Մանրամասները Գևորգ Թոսունյանի ռեպորտաժում։ Կալանքի խնդրով գլխավոր դատախազություն փետրվարի 29-ին Արմավիրի մարզի գյուղերից մեկի բնակիչների մեծ մասը հավաքվել էին դատախազության դիմաց պահանջելու ազատ արձակել նույն գյուղի երկու երիտասարդների, ովքեր մեղադրվում են գողության մեջ եւ կալանավորվել են։ Ասում են ամիսներ կարողա տևի դիսկային այդ փորձակնությունը, բայց ինչի երեխեքը, ինչի նստեն անմեղտեղ նամիսներ, հետո որեք թող երեխեքին բաց թողեր։ Այսպես է կալանքը անդրադառնում մարդկանց կյանքի ու առօրյայի վրա, իսկ արդարադատության ոլորտում այն դարձել է համակարգային խնդիր։ Դեռևս խորհրդային միության տարիներից եկած արատավոր պրակտիկայի համաձայն դատարանների մի մասը մեղադրանքի կողմին տվյալ դեպքում կալանավորման միջնորդություն հարուցած քնչական մարմիններին դիտում է որպես յուրային մարմինների։ Եվ այդ արատավոր պրակտիկայի ֆոնի վրա ինչ որ կերպ դատարանները գտնում են չմերժել, փորձում են չմերժել քնչական մարմինների միջնորդությունները։ Արատավոր պրակտիկայի մասին է վկայում նաև վիճակագրությունը 2015 թվականին առաջին ատյաններում կալանքը որպես խափանման միջոց կիրառելու մասին 2452 միջնորդություններ է արվել, որոնցից բավարարվել է 2263-ը, իսկ մերժվել ընդամենը 154 միջնորդություն, այսինքն մերժվել է ընդհանուր թվի միայն 6%-ը։ Վճռաբիկ դատարանի քրեական պալատի նախագահ Դավիթ Ավետիսյանն այս առնչությամբ մեզ ասել է, որ կալանավորվածների շուրջ 50%-ը զորակոչիկներ են, որոնք խուսափում են զինծառայությունից, նրանց նկատմամբ ինքնաբերաբար կալանք է կիրառվում, այնպես որ այս թիվը հանելով վիճակագրությունն այնքան էլ մտահոգիչ չէ ըստ նրա։ Ինչևէ, կալանավորումը ավելացնում է նաև քնիչների հոգսերը, նշում է փաստաբան Հունան Բաբայանը։ Քնիչները ոչ պաշտոնապես, նրանք էլ չեն ցանկանում շատ դեպքերում անձանց նկատմամբ խափանմիջոց կիրառել կալանավորումը, որովհետև գործի քննության տեխնիկական բարդությունները առաջանում է այս դեպքերում, ցանկացած քնչական գործողության, ցանկացած քնչական գործողության արձանագրություն կազմելու համար քնիչը պետք է հասնի կալանավայր, այնտեղ որոշակի տեխնիկական արգելքներ անցնի, փաստաթղթեր լրացնի, սպասի մինչև կմոտեցնեն կալանավորված անձին, առավել եւս եթե կան այլ անձանց հետ քնչական գործողությունների անհրաժեշտություն, առերեսումներ, ճանաչումներ, դրանք լուրջ խնդիրներ են առաջացնում քնչական մեկուսարաններում, եւ այս դեպքում քննիչները իրապես իրենց ռեսուրսը ծախսում են ոչ նպատակային։ Կալանքը ոչ միայն զրկում է անձանց համդրությամբ եւ կոնվենցիայով նախատեսված իրավունքներից, այլ նաեւ խաթարում է բուն քրեական գործի արդարդատականությունը, հավելում է փաստաբան Լևոն Սահակյանը։ Կարծես թե այն կոչված է, որ նպաստի գործի օբյեկտիվ քննությունը, սակայն պատահում են դեպքեր, երբ օրինակ նախաքննություն իրականացնող մարմինը այդ կալանքի սպառնալիքը քաջ գիտակցելով, որ ներկայացրած միջնորդությունը բավարարվելու է դատարանի կողմից, օգտագործում է մեղադրյալից այս կամ այն իրեն համար ցանկալի ցուցմունքը, չեմ վախենա ասել, կորզելու համար։ Կալանքի սպառնալիքը բազմաթիվ է օգտագործվում նաև հարկային իրավահարաբերություններում, այո, երբ անձին ստիպված են կատարել վիճելի հարկային պարտավորությունները նախքան վարչական դատարանի կողմից այս կամ այն որոշման կայացումը, քանի որ գիտեն, որ հնարավոր է այդ
կալանքը կիրառվի նաև իրենց նկատմամբ։ Կալանքին հակակշիռ դիտարկվում է գրավը 2015 թվականին միջնդատական վարույթում առաջին Նատյանի դատարաններ ստացել են գրավը որպես կալանավորման ալենտրանքային խափանման միջոց կիրառելու մասին 604 միջնորդություններ, որոնցից մերժվել է 460-ը, բավարարվել 112 միջնորդություն, այսինքն 18%-ն է միայն բավարարվել։ Հաճախականությունը այդ գրավի միջնորդության բավարարման դատարանների կողմից այդքան բարձր չէ, այն նույն պատճառներով, որով որ բարձր է կալանքի կիրառման հաճախականությունը։ Ոչ օրենսդրական, այո, պատճառներից նաև հրապարակայնության բացակայությունը։ Այդ մեկ պարզ առաջարկ ես կարող եմ կատարել, մեր DataLex տեղեկատվական համակարգում արդեն ներառված են դատական վերջնական ակտերը, որոնք իրենց բավականին դրական ազդեցություն ունեցան դատական ակտերի որակի վրա, սակայն չգիտես ինչու այդ կալանքի կիրառման, կալանքը որպես խափանման միջոց ընտրելու վերաբերյալ դատական որոշումները DataLex տեղեկատվական համակարգում ներառված չեն։ Գունը միջդատական վարույթի նախաքննության ավարտից հետո կարելի է իմ կարծիքով ներառել։ Փաստաբանները նշում են, որ քրեական դատավարության նոր օրենսգրքում առկային հակակշիռ համարվող ալենտրանքային խափանման այլ միջոցներ, թե ինչպես դրանք կիրառվեն դեռ վաղ է խոսել։ Նախ օրենսգրքը մշտապես փոխվում է ու լրացվում, եւ ամենակարևորը, իրավակիրառ պրակտիկայում գրվածը միշտ չէ, որ իրագործվում է։ Ահա այն, ինչ առանձնացրել է իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք իրազեկ լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։